Թագուի Թոմասյան, հաջորդը Լիլիթ Կիրակոսյան։ Շնորհակալություն։ Հարգելի ներկաներ, քան որ նախաձեռնությունը ինքը բավականին դրական հնչերանգներ ունի եւ հոգեբանական եւ նաեւ հետագա, այսպես ասեմ, մեր ծառայությունը իրականացնող ընտանիքների վրա, ես ուզում եմ, որ որևէ դեպքում տարընթերցում չլինի եւ իրավունքի իրացման տեսանկյունից մենք խնդրի չբախվենք։ Հիմա, պարոն Սարգսյան, ձեր խոսքերից ես հասկացա, փոխնախարար Սարգսյանի մասին է խոսքը, որ մենք ունենում ենք այնուամենայնիվ այնպիսի իրավիճակ, որ կարող ենք կողմնակալ մոտեցում ցուցաբերել, մեկին համարել մարտական, այսպես ասած, մարտական հերթապահության ժամանակ իրականացված որևէ գործողության զոհ եւ նաեւ դժբախտ պատահար։ Բայց ես կարծում եմ, եւ դա նաեւ իրավունքի տեսանկյունից է խիստ կարեւոր ընդգծել, որ երկու տարի զինծառայողը գտնվում է պաշտպանության նախարարության ուղիղ պատասխանատվության ներքո, եւ ցանկացած դեպքում, եթե նա մահանում է, աստված մի արած է, պաշտպանության նախարարությունը պատասխանատվություն է կրում, եւ հետեւաբար ասել, օրինակ, ավտովթար դժբախտ պատահար է եւ նա չպտի օգտվի, ես կարծում եմ, դա իրավունքի տեսանկյունից խիստ խնդրահարույց է եւ կարող է ինչքան էլ լավ գրված օրենքը բերվի, հետագայում դա դառնա խիստ շահարկման առարկա։ Ես կարծում եմ, որ եթե մենք խոսում ենք զոհվելու մասին, երկու տարվա ընթացքում ցանկացած պատճառով զոհվածի պետք է վերաբերվի եւ ցանկացած պատճառով զոհվածի ընտանիքին, որովհետեւ պարոն Քոչյան, ասում եմ, իրավունքի իրացման տեսանկյունից սա վիճահարույց է, եւ եթե այս օրենքը որևէ մեկը վիճարկի, խնդիր է առաջանալու։ Հիմա եթե ուզում եք որևէ լավ բան անել, հետո այդ օրենքը դառնա սամանդրական դատանուն վիճահարույց թեմա եւ հետո դառնա իրավական առումով խնդրահարույց, ես կարծում եմ պետք է այս գլխից խութերը վերացնել։ Եվ որովհետեւ հավասարության մասին նաեւ կուզենամ խոսել, այստեղ դուք ասացիք, որ եթե մի ընտանիքի մի ավտովթարի դեպքում, չէ՞, օրինակ ասեցիք, մի զոհի դեպքում ընտանիքը կորոշի կամ ինչ սկզբունք է որոշվելու, որ երեխան պիտի գնա ծառայության։ Ինքը 3 տղա ունեն, մեկը զոհվել է, հիմա այն երկուսից ո՞րին ենք տանելու բանակը։ Դե եթե բոլորին եք տան, դուք ասցիք մեկին է որոշվելու։ Եթե բոլորը գնում են, դա ուրիշ է, եթե բոլորը չեն գնում, մեկին պետք է ընտրենք, դա խնդրահարույց է։ Եվ նաև մի այսպիսի վիճակ, եթե օրինակ մարտակ մեր զորամասում դրոշի պաշտպանության ժամանակ միջադեպ է լինում եւ զոհվում է զինվորը, հիմա դա մարտական ծառայություն է, չէ՞, իրականացնում եւ զոհվում է, հիմա դա պետք է համարենք Դե դրա համար ես ներկացրեցի իրավիճակներ եւ նաեւ այն խնդրահարույց դրույթները, որոնք իրավունքի իրացման տեսանկյունից առաջացնելու են օրենքի կիրառման ժամանակ։ Մենք որոշում կայացրեցինք, որ պարոն Սարգսյանին հարցեր տալու կանոնակարգ օրենքը։ Չէ, գիտեք, ստեղ ոչ միայն հարցեր տալու խնդիրն է, պարոն Քոչյան, այլ որ Այո։ Հա, այլ ոչ միայն հարցեր տանք, այլ հարցերի լուծման ճանապարհով գնանք։ Կամ ասենք մի օրինակ հուշեցին, հոսանքահարվում ենք զինվորը։ Շատ լավ։ Պարոն Սարգսյան, շնորհակալություն։